ժողովուրդ Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանից դուրս մեր բոլոր եկեղեցիներում երևի թե չի կարող լինել, մասնավորապես Գյումրիում օրվա խորհրդին էր նվիրված պատարագը եւ բոլորիս անչարվաստեց։ Պարոն Աբրուշանյան, այլ քահանա, հա, մատուցեց պատարագը, բայց առանց սրբազանի թույլտվության, չէ՞ որ տեղի սրբազանը պիտի թույլ տար։ Եկեղեցական կանոնները չգիտեմ, բայց նաև 4 սրբազաններն էին մեր այստեղ ներկա եւ պատարագ մատուցվեց մեր զոհվածների համար։ Եկեք չդարձնենք այդ պատարագը քաղաքական գործընթացներ, չդարձնենք մեր քահանաներ, թե չէ Հայաստանի Հանրապետության բոլոր եպիսկոպոսներն ու քահանաները, մեր քահանաներն ու եպիսկոպոսներն են քահանաներին այսօր արգելվեց մուտք որևէ մեկին չի արգելվել, մեր Շիրակի թեմը որոշում է կայացրել, որ պատարագը պիտի ինքը իրենք պատարագ են անելու այլ եկեղեցում, որտեղ եւս պատարագ է արվել։ Ինքնակամ է լքել եկեղեցին, հա։